Ծյոց ջան, ուրեմն տես, ինչն է տարբերությունը, օրինակ, իմ ու քո։ Նայ, ես մի հատ բան գրում եմ սրտացավորեն ու կոչ եմ անում այս իրավիճակը փրկել ինչ որ ձև, գալ լեզու գտնել եւ այլն։ Դա, քանի որ իհարկե իր մեջ պարունակում է նաև նկարագիր այդ աղետի, որը մենք ունենք այսօր ներընդդիմադիր դաշտում, այդ նկարագիրը վերցնում է Ստյոպիկը ու օգտագործում է իր սեփական քարոզչության բանով, ի դեպ ծաղրելով դրա մեջ ոչ թե ինձ, ինքը չի ասում ես սխալ եմ ասում, ինքը ծաղրում է այն քաղաքական ուժին, ում աջակիցը դու քեզ համարում ես, բայց դա մի կողմ։ Ես իր այդ նույն քաղաքական գծի մեջ չեմ ըստ այդմ։ Բայց դու, օրինակ, երբ որ սկսում ես տարածել Շանթի այդ մեր եթերում հնչած այդ կտորը, հա, որ դու ու Նիկոլ ենք, հավասար դա տարածում եք նույն մեկնաբանմամբ։ Այ դու Նիկոլ ես, դու այդ քո վարքագծի մեջ Նիկոլ ես, այդ որ դու ասում ես իմ դեմքը հայտնի դարձավ, այս համատեքստում իմ դեմքը հայտնի է 2018 թվականի ապրիլի 15-16-ից մինչև այդ ուղղակի հետաքրքիր չէր։ 15-16-ից, երբ որ Նիկոլը Նիկոլ էր, հետո 18-ին, երբ Նիկոլը Նիկոլ էր։